Որովհետև դա բոլորն չեն ուզում անել, այլ դրամաչիլին։ Քնդիրական մեծ էլ չի։ Բնակարանային հերթի մեջ ենք, լրիվս։ Դիմել ենք, դիմում ենք։ Վարչապետին ենք հանդիպել, փոխնախարար, պաշտպանության փոխնախարարին ենք հանդիպել։ Կրոլոգացա ծայրը տեղի չի շարժվում։ Քանի մարդ է ընդհանուր հերթի մեջ հիմա։ Դիմի որ զապիս է կամ։ Թոշակառուն էր ընդհանուր։ Հա, ընդհանուր։ 997 հոգի եղել է։ Դա մենա հրապարակվելու է ու մեր։ Բայց հրապարակ 300 հոգի արդեն ավելանում է։ Մինչև տարվա վերջ ավելացումը 300 թոշակառուի է վերաբերվում։ Այդ ինչ-ն է, որ օրեցոր քանակը շատանում է։ Այսինքն օրեցոր։ Հիմնա որ ծառայության ընթացքում մենք բոլորս հեշտագրվել ենք որպես բնակարանի կարիքավորներ, բայց նույնիսկ թոշակի գնալուց հետո այդ հարցին լուծում չի տրվում։ Երբ որ մենք սեպտեմբերին ունեցանք հանդիպում մեր պարոն վարչապետի հետ, քննարկվեց այսպիսի մի հարց, որ մեր հանձնաժողով, մեր մեզանից ինչ որ մեկը հանձնաժողով է ստեղծվելու, որի կազմում գործելու է նաև մեր ներկայացուցիչը եւ առաջարկներ է ներկայացնելու։ Բայց հետո ինչ-ինչ պատճառներով կատարողները հայտնեցին, որ նպատակահարմար չեն գտել իրանք կատարել վարչապետի կատարողները։ Կոնկրետ մեր փոխնախարար Աշխատանքի փոխնախարար Բալայանը ներկայացրել էր մեր հանձնաժողովի անդամներին մեր երեխեքից ներգրավին հոգի նորից մտել էին իրավոտ, ասել էր, որ մենք նպատակահարմար չենք գտել ձեր ներկայացուցչի ներկայությունը մեր հանձնաժողովի քննարկումների ժամանակ։ Դա իր բառերն է, որ բառած փոխանցում է։ Բայց վարչապետը հանձնարարել էր, որ վարչապետը մեր հանդիպման ժամանակ ասաց, որ կտրվի հանձնարարականը, որպեսզի աշխատի ձեր ներկայացուցիչը հանձնաժողովի կազմում։ Մենք նույնիսկ առաջարկեցինք, որ մեկից ավելի անդամներ լինեն մեզանից, ասաց, քանի որ տարածքը փոքր է լինելու, մի հոգի է լինել ներկայացուցիչը։ Բայց այդ մեկը մնացում է ընդհանրում, մեզ ասաց, որ մեկ ամսվա ընթացքում հանձնաժողովը կաշխատի, եւ ինչ որ մի նախագիծ կ տակի ի կատար։ Մեկ ամիսն անցել է, դրացել է հոկտեմբերի 20-ին։ Հիմա արդեն մոտենում է նոյեմբերի 20-ը, ոչ մի նախագիծ չի հաստատվել, ոչ մի պատասխան մեզ չի հնչել, ու մենք նույն այս անորոշ կարգավիճակում մնացել ենք այսպես կանգնած։ Ինչ եք պատրաստվում անել, հանդիպում եք պահանջունոյց վարչապետի հետ։ Իհարկե ցանկալի է, որ հանդիպումը լինի, որպեսզի մենք հասկանանք, սա ինչու՞մն է խնդիրը, որ մեր ներկայացուցիչը չի աշխատում հանձնաժողովի կազմում, ոնց մենք պետք է ինֆորմացնենք, ինչ որոշումներ է կայացնում հանձնաժողովը ու ինչքան ժամանակա ընթացքում, չէ՞ որ ի վերջո մենք բոլորս այսօրվա դրությամբ զին թոշակառուներ ենք, ապրում ենք վարձակալությամբ, ստանում ենք զին թոշակ, հա, որով կարող ենք միայն փոխադուցել այդ բնակարանը եւ մաքսիմում կոմունալը։ Դրանք են մի փոխշարժման եկամտիչն է խնդիրը այստեղ գալու։ Խնդիրը այստեղ զին թոշակառուների բնակարանային հարցն է, որ չի ապահովվում։ Մարդիկ տարիներով հերթի մեջ սպասելով արդեն մարդիկ տարիներ կան, որ զորացրված են, ոչ մեկի խնդիրը չի լուծվում։ Իսկ ընդհանուր կոնկրետ ես ունեմ 997 եղել ավգոստոսի դրությունով, հիմա մոտ 300 ավելանալու են մինչև տարվա վերջ։ Ես ինքս զորացրվել եմ արդեն այս վերջերս, այսինքն ես ավելացել եմ։ Այսինքն ձեզ խոստացել են, խոստանալ այսպես է, կոնկրետ իմ պայմանագրում նշված է, որ ծառայության ժամանակա ընթացքում հատկացնել բնակարանային ծառայողին հասանելի բնակարանային պայմաններ։ Ես այսօր զորացրված եմ ու մնացել եմ առանց։ Այսինքն հերթագրվել եք ծառայության ընթացքում։ Հերթագրվել ենք, այո, մենք էլ ներս բոլորս բնակարանների հեշտագրված կարիքավորներ են։ Ուրեմն այս վերջում, երբ որ տեղի ունեցավ Տոնանի հետ լրագրողների հանդիպումը մեր պաշտպանության նախարար, այնտեղ հարցադրում նարվեց բնակարան չստացած զին թոշակառուների մասով, բայց պատասխանը հնչեց այն մասով, ում որ արդեն հատկացվել է ծառայողական բնակարաններ ու դրանց սեփականաշնորհման հարցը բերվեց մեջտեղ։ Այսինքն նորից անտեսվեց դեր բնակարան չստացած զին թոշակառուների հարցը։